Ավականու դիազորությունները դադարեցնելու հետ կապված կառավարությունը պարտավորություն ուներ 69-րդ այդ օրենքի 69-րդ կետը պահպանելու ու չի պահպանում։ Չգիտենք ինչ պատճառով չի պահպանում, պատասխաններ են մեզ գրում լողացող, ասենց կոպիտ ասած, հա։ Որ դիմենք դատարան, դիմել ենք դատարան, դատարանում այս պահին ընթանում է դատական պրոցեսը, հա, վաղը ունենանք առաջի վճիռը, առաջի ացանում։ Այսօրվա մեր ակցիայի նպատակը նա է, որպեսզի կառավարությունը չմիջամտի դատական համակարգին, թողնի դատական համակարգը անկախ, որպեսզի դատարանը իր որոշումը ճիշտ կայացնի։ Ինչ որոշում պետք է կայացնի դատարանը և ինչ պահանջարկներ կայացրել։ Դատարանը պետք է պարտավորեցնի կառավարությանը, որպեսզի արտահերթ ընտրություններ իրականանա բարակար խոշորացված համայնքում, ավականին պետք է լուծարվի։ Ինչու պետք է արտահերթ լինի, որովհետև ըստ էության միավորվեցին երկու խմբակցություններ եւ բավարար ձայներով տեղի ունեցավ համայնքի ղեկավարը։ Ամսի 20-ին, դեկտեմբերի 20-ին տեղի ունեցավ առաջին ավականուն իստը, որում ընտրվեցի ես որպես համայնքի ղեկավար, հա։ Բողոքարկվեց այդ գործ, այդ ընտրության արդյունքները եւ դատարանը նորից եմ շեշտում, կուզեի բոլորը ներկա լինեին այդ դատավարությանը, ամբողջ ազգը տեսներ այդ ամեն ինչը, ու բոլորին պարզ կլիներ, թե ինչ պայմաններում է դատական վճիռ կայացվում, էլ ինչ ուղղակի ծիծաղելի մի փաստ է, դա։ Չգիտեմ ուղղակի ինչ ձևով ձևակերպեմ, ինչ ձևով ինչ պահանջ ներկայացնենք մեր կառավարությանը, որ իրենք իրենց գործողությունը ճիշտ կատարեն։ Այսինքն պարոն Գրիգորյան, որ նշում եք դատանի վրա ճնշումներ չգործադրվեն, այսինքն դուք նկատել եք, որ կառավարությունը ցույց ճնշումներ է գործադրում դատարանների վրա, որպեսզի ձեր բողոքը չբավարարվի։ Արդեն իսկ դատական պրոցեսին ներկա գտնվելուց, որ չհասկացողն էլ հասկանում է, որ այդտեղ ինչ-որ ճնշում կա։ Դուք ինչ-որ գրություն եք բերել փոխանցելու կառավարությանը։ Չէ, մենք գրություն չենք բերել այսօր փոխանցելու կառավարությանը, ուղղակի այսօր մենք պահանջում ենք, որպեսզի կառավարությունը վաղվա մեր դատական վճռի հետ կապված, հա, ոչ մի միջամտություն չցուցաբերի։ Ինչու եք մտածում, որ պետք է կառավարությունը միջամտություն ցուցաբերի եւ ընտրությունների օրերին։ Ճիշտ է, որ Սուրեն Պապիկյանը, այս պահին պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ձեզ կանչել եւ ասել է, որ միացիր մեզ եւ դու կլինես Փարաքարի ղեկավար։ Ես չեմ կարող ստել, հանդիպել եմ Սուրեն Պապիկյանի հետ, բայց մնացած այդ հարցերին ես զուզե չպատասխանեմ։ Բայց դուք միայն Սուրեն Պապիկյանի հետ չեք հանդիպել, նաեւ սոցապ նախարարի հետ եք հանդիպել, որը ըստ էության չպետք է խառնվի մարզի գործերին։ Ինչ հանդիպում է տեղի ունեցել, մանրամասներ հայտնենք, որպեսզի հասարակությունը հասկանա, որ կառավարությունը իսկապես ճնշումներ է գործադրում եւ ուզում է, որ իրենց մարդը լինի Փարաքարում։ Մանրամասները կառավարությունը շատ լավ գիտի, շատ լավ տեղյակ է, ինձ թվում է կարիք չկա հիմա եւ հասարակությունը։ Հասարակությունն էլ ինձ թվում է արդեն բազմաթիվ անգամ այդ հարցը քննարկվել է, բոլորին պարզ է, թե ինչ միջամտություն կա, ով ինչ շահել ունի կամ չունի կամ չգիտեմ ինչն է պատճառը։ Այսինքն Պապիկյանը ձեզ առաջարկել է ԿՊ-ով առաջադրվել կամ օրինակ ԿՊ-ի անունից, հա, համայնքապետ ընտրվել, ինչ ասել։ Խնդրում եմ այդ հարցերին ես չպատասխանեմ այսօր։ Պարոն Գրիգորյան, խնդրում եմ նշեք, ինչպես է խախտվել օրենքը, որ դուք հիմա պահանջում եք, որպեսզի արտահերթ ընտրություններ տեղի ունենան Փարաքար խոշորացված համայնքում։ 20-ին, երբ որ կայացել է առաջին նիստը, որում ընտրվել եմ ես, դրանից հետո բողոքարկվել է դատարանը, նոր անդրադարձանք արդեն, դատարանը իր վճիռը կայացրել է, թիմ մեկ որոշումը չեղյալ է ճանաչել, հա, այդ իսկ օրվանից 14 օրվա ընթացքում չի ձևավորվել համայնքի ղեկավարի պաշտոնը, ինստինքյան արդեն կառավարությունը պետք է իր գործողությունը պատշաճ ձևով կատարեր, ամսի 3-ին պետք է լիազորությունները դադարեցվեր։ Որ երրորդ օրն է տեղի ունեցել ապրոյական։ 19-րդ օրն է տեղի ունեցել, ամսի 7-ին, 5-ին է եղել, չի կայացել, հա, դատարանի վճռից հետո ամսի 5-ին նիստ հրավիրվեց եւ չկայացավ, ամսի 7-ին նույնպես չկայացավ, հետաձգվեց ամսի 9-ին օրենքի բազմաթիվ խախտումներով։
բայց դուք ներկայ եք ավականունիստին եւ այդ օրը չբարձրաձայնեցիք այդ մասին։ Ինչու՞։ Որ օրենքի խախտում է տեղ ունեցել եւ 14-օրյա ժամկետում չի։ Եթե դուք տեսաձայնագրությունը գիտեք, ես բարձրաձայնել եմ, որ այդտեղ օրենքի բազմաթիվ խախտումներ կան, արձանագրել ենք այդ փաստը, որ սա օրենքի խախտում է, սա օրենքի խախտում է ու այդպես դե հիմա ոնց ասեմ, մենք վեճի չենք տանել այս ամենը։ Հիմա քանի համայնքի բնակիչներ են այստեղ։ 8 համայնքի ունեն։ Բոլոր համայնքի բնակիչներն են, հա։